Ինչն է տարօրինակ, պարոն Մանուկյան ասում է, մեզ մեղադրում է հակադաշնակցական բոլշևիկյան պայքարի ժառանգորդներ լինելու մեջ։ Այս լուրջ եք ասում։ Վարդանիկը, կոմունիստական կուսակցության վառ ներկայացուցիչ Վարդանիկը Գյումրիում քաղաքապետ ում աջակցությամբ դարձավ, մեր։ Հետո էլ մեզ եք մեղադրում այլասերվածություն քարոզելու համար։ Չկա ավելի մեծ այլասերվածություն, քան դաշնակցա-բոլշևիկյան բանը, դաշինքը։ Ու պարզ է, որ Վարդանիկի պես մեկը պիտի ծնվեր այդ այլասերված խաչաձևումից։ Պարոն Մանուկյանը նաև չի գնահատում իմ բարությունը։ Երեկ խոստացավ իր անունը փոխել, եթե ես ապացուցեմ, որ եղել է հայտարարություն երեք ավանդական կուսակցությունների, այդ թվում Դաշնակցության, որը դեմ էր անկախությանը, ու չնայած ես մեկը իրեն կոչ արեցի չփոխել իր անունը, եկել է ինձ մեղադրում է սուտ խոսելու մեջ։ Ինչ է ասում պարոն Մանուկյան, ասում է, լավ, դե 88 թվին ով էր անկախությանը կողմ որ։ Մենք, բայց ճիշտ պահին անկախությանը կողմ ենք։ Շատ լավ, ենթադրենք փաստարկներն ա, որ 88 թվին դե միայն որոշ փոքր ռոմանտիկների խումբ էր կողմ անկախությանը, հետագայում արդեն Ղարաբաղյան շարժումը փոխակերպվեց անկախության շարժման, էտա չէ պարոն Մանուկյանի արդարացումը։